Սուսաննան եմ, Աղա Բաբյան։ Իմ երեք երեխաները հաճախել են Շիրակացու անվան կրթահամալիր, ճեմարան, երկուսը արդեն շրջանավարտներ են, մեկը սովորում է Գորը 6-րդ դասարանում։ Երեք անգամ փաստորեն ես որոշում եմ կայացրել, ուր տանել, որտեղ ստանալ կրթություն և որտեղ կարող ենք ստանալ լավագույն կրթությունը մեր երկրում։ Առաջին անգամ եկանք վստահ չլինելով, արդյոք ճիշտ է ընտրությունը, բայց հենց առաջին հանդիպումից մանկավարժական կոլեկտիվի հետ, այն մանրակրկիտ մոտեցումից, երեխայի հետ շփումից հասկացա, որ ընտրությունը ճիշտ է։ Ջեմարանը իրոք հիմա դարձել է նաև մեր տունը, բոլոր իմաստներով։ Ես շատ ապահով եմ, երբ որ երեխաները դպրոցում են։ Թողնում եմ երկարօրյա, ապահով եմ, գիտեմ, որ այն միջավայրը, որտեղ սովորում են, սնվում են, խաղում են, հսկողության տակ է, մանկավարժը ամենուր իրենց հետ է, պահակակետում հսկողություն է, ծնողներին նույնիսկ երթեքներ չեն թողում, անպայման պետք է գրությունով նախապես, տրանսպորտը աշխատում է հրաշալի, այսինքն ամեն ուր իրենք հոգատարության ներքո են։ Ամենակարևորը, որ ես արժևորում եմ, այն է, որ ճեմարանը կարևորում է հենց երեխային, կարևոր արժեքը սանն է երեխան, ամեն ինչ կառուցվում է երեխայի շուրջը, հոգատարությունը, այն վստահությունը, որ տալիս են երեխային, որ դու կարող ես, դու ուժեղ ես, դու խելացի ես, դու միայն աշխատիր և մենք քեզ կօգնենք, դու կարող ես, դու կարող ուժես, դա կարծում եմ հրաշալի գաղափար է, ոչ միայն գաղափար է, դա իրականություն է։ Եվ այն որակը կրթության, որ մենք ստանում ենք, այն կարգախոսները ճեմարանական, որոնք գրված են ամենուր, դրանք լոգ կարգախոսներ չեն, ես ինքս որպես հասուն մարդ, բարձրագույն կրթության մարդ, ճեմարանական իմ երեխեքի հետ ամեն օր նոր բան եմ սովորում, նոր բան, ամեն անգամ կարգախոսները կարդում եմ և հիանում եմ, լայնախո, համարձակ, հոգատար, բանի մած, և միգուցե սխալվեմ 8 թե 10 կարգախոս են, մեկը մեկից հրաշալի կարգախոսներ, դրա շուրջ իրոք կարելի է համախմբվել, որակ կազմել, միջուկ կազմել, կրթական որակ ստանալ։ Շատ կարևորում եմ ակադեմիական ազնվությունը, որ տիրում է ճեմարանում, առանց ազնվության, առանց արդարամտության անհնար է քաղաքացի ունենալ, լավ գիտակից մարդ դաստիարակել։ Ի վերջո երեխայի հոգեբանության մեջ այդ արդարությունը շերտերով նստվածք է տալու, թե ինքը իր վաստակած գնահատական ինքնուրույն վաստակեց, շատ կարևոր է ամեն մի 0.1 միավորը, որ 0.1 միավորով կարող ես մնալ վերաքննություն, կամ կարող ես անցնել անվճար, կամ կարող ես լինել ոսկեփայլ, երբեք չի կլորացվում, չի ուրճացվում, չի նվազեցվում, հստակ այդ պատկերը քո ուսումնական հաջողությունները, քո հաջողություններն են, ոչ մեկ դրա մեջ մաս չունի, դա իմ համար առաջնային խնդիր է։ Շատ կարևոր եմ համարում այն մեթոդը, որով մենք սովորում ենք, այսինքն ուղակի անգիր չենք անում, չենք սովորում արդեն պատրաստի տեքստեր, չգիտեմ, պատմություն, փորձում ենք կյանքի պարտադրանքով 21-րդ դարին համապատասխան օգտագործել այդ IB կարգախոսներից մեկը, վերլուծելու, վերցնելու ինֆորմացիան, ճիշտ օգտագործելու, նույն համացանցից մտածել, սովորել է սովորեցնում դպրոցը, դա շատ կարևոր է, ցանկացած իրավիճակում ինչպես
գտնել ինֆորմացիան, ճիշտ գտնել, ինչպես ճիշտ օգտագործել ինֆորմացիան, նյութերի հետ ինչպես աշխատել, դա ինձ համար շատ կարևոր է։ Նույնիսկ հիմա կասեմ, իմ ավակ դուստրը, որը ճեմարնական էր, հիմա աշխատում է պետական համակարգում, արտգործնախարարությունում, հենց առաջի աշխատանքային օրը հանձնարարությունները արել էր շատ լավ, ես էլ գովել էին, խրախուսել էին, ասում եմ փաստորեն նորմալ էլ կրթություն ա տալիս համալսարանը պետական, ասեց, «Մամ, դա ճեմարանն էր, այսօր ես աշխատել եմ ճեմարանով, դա ճեմարանն էր, այդ արագ գտնելու, կողնորշվելու, այդ վերցնելու, մարսելու, տեղադրելու հատկությունը ճեմարանից ա գալիս»։ Դա լոգ խոսքեր չի ուղակի, դա ապացուցում է, որ ես 3 անգամ ընտրել եմ նույն դպրոցը, 3 անգամ։ Տեղին եմ համարում ասել, որ օտար լեզուները շեշտադրված դպրոցը անցնում է ամբողջ ծավալով, ռուսերեն, անգլերեն, ստանում ենք դասագրքեր Ռուսաստանից, Անգլիայից, այսօր առանց օտար լեզուների շատ դժվար է որևէ աշխատանքում, մասնագիտությունում հաջողություն գրանցել։ Կարևոր են լեզուները, շատ կարևոր է ծնող դպրոց հարաբերությունը, այն մանրակրկիտ ուշադրությունը, որ դրսևորվում է ծնողին տեղյակ պահելու հարցում, ամեն օր ռեժիմով տեղեկացվում է քո երեխայի մասին ամեն ինչ։ Մի փոքր գնահատականների մասով կուզենայի, որ ինտենսիվությունը տեղ հասցնելու ավելի մեծ լիներ, շանս չունենային երբեմն անպատրաստ գալու, բայց դա էլ է նորմալ։ Չգիտեմ, ես շատ հանգիստ եմ, որ ստանում ենք նորմալ կրթություն, իհարկե նորմալ կրթության համար պետք է վճարել, մենք էլ աշխատում ենք, վճարում ենք, ես համոզված եմ, որ արժանապատիվ ապրելու միակ ճանապարհը լավ կրթությունն է, ու ներդրումը կրթության մեջ ամենակարևոր ներդրումն է։ Համենայն դեպս մենք այդպես շարժվում ենք այդ գաղափարով։ Հիմա, երբ որ ես արդեն հետ եմ նայում, հասկանում եմ, որ իմ ընտրությունը ճիշտ է եղել, որովհետև արդեն ունեմ ուսանողուհի, արդեն ունեմ պետական համակարգում աշխատող երեխա, և ունեմ երեխա, որը անցնում է դեռ այս ճանապարհը, և շատ կուզենամ, որ ցանկացած ծնող ճանապարհի վերջում տեսնի, զգա, որ իր ընտրությունը ճիշտ է եղել։